Այո, ստացվեց։ Այ անջատի, վայ աչքերս ծակում ա։ Ինչը ստացվեց։ Անվերջ գեղեցկության էլիքսիրն ես հնարել։ Իսկ այս բաները հետաքրքիր չեն։ Վերջապես գտել եմ ճանապարհորդության պլանը։ Հայաստանից գնում ենք Վրաստան։ Գնացքով ենք գնալու։ Էկոնոմ կլասով ենք գնալու։ Ճիշտ ենք, մի քիչ անհարմար կլինի, բայց դե գումար կխնայենք։ Վրաստանից էլ գնում ենք Իտալիա։ Ճիշտ է, այնտեղ անձնագրի ստացման կետում պիտի մի քիչ երկար սպասենք, բայց դե ոչինչ հիմա։ Իտալիայից էլ գնում ենք Ամերիկա։ Տրանզիտով կգնանք, ճիշտ է, մի 20 ժամ պիտի սպասենք օդանավակայանում, բիզնես կլասում։ Չենք կարող, մի քիչ թանկ ա, մենք էլ գումար չունենք, բայց ոչինչ։ Հա, մենք էլ կապ չենք ունենալու, որովհետև ռոմինգը ինքը շատ թանկ ա, բայց ասում եմ ընդհանուր հավես եմ մտածել, հա։ Մեր, իսկ կարող է ուղղակի ID բանկի travel card-ով ճամփորդենք։ Ուզում ես ասես, որ ամեն գնումից մինչև 1.5% cashback ստանալը, օդանավակայաններում, բիզնես սրահներում հանգստանալը, fast track-ով անձնագրի ստուգումը առանց հերթ անցնելը, լիքը զեղչեր ունենալը ու ինտերնետ ռոմինգ ունենալը արտասահմանում ավելի լավ ա։ Բա, Դե գնաց։ գնացի։